Այսօր պատասխանելու եմ մի քանի հարցերի, որոնք հաճախ են հնչում եւ կասեմ արդյոք դա միֆ է, թե իրականություն։ Սկսեցինք։ Մենթալ թվաբանությունը միայն երեխաների համար է։ Միֆ։ Իրականում այն զարգացնում է գլխուղեղը ցանկացած տարիքում։ Մենթալ թվաբանությունը պարզապես արագ հաշվել է։ Ոչ, սա միֆ է, այն զարգացնում է հիշողությունը, ուշադրությունը եւ կոգնիտիվ հնարավորությունները մեր գլխուղեղի։ Եթե երեխան արդեն լավ է մաթեմատիկայից, պետք չէ մենթալ թվաբանություն։ Սա միֆ է, քանի որ մենթալ թվաբանությունը չի կրկնում մաթեմատիկան, ինչպես արդեն նշեցի, այն զարգացնում է մեր գլխուղեղի կոգնիտիվ հնարավորությունները։ Մենթալ թվաբանությունը կապ ունի աբակուսի հետ։ Այո, սա իրականություն է։ Սկզբում երեխաները հաշվում են աբակուսով, հետո այն պատկերացնում են իրենց մտքում։ Կարող է երեխան միաժամանակ լսել և հաշվել։ Այո, սա իրականություն է։ Մենթալ թվաբանությունը զարգացնում է multitasking մտածողությունը, թերևս կարող ենք թարգմանել որպես բազմախնդիր։ Մենթալ թվաբանությունը բարձրացնում է IQ-ն։ Սա իմ կարծիքն է, որ մենթալ թվաբանությունը զարգացնում է մեր կոգնիտիվ հնարավորությունները, բայց IQ-ի վրա ազդեցություն ունենալ չի կարող։ Դա օգնում է դպրոցական առաջադիմությանը, իհարկե, քանի որ երեխաները իրենց ավելի ինքնավստահ են զգում։ Մենթալ թվաբանությունը գաղտնի մեթոդ է։ Սա միֆ է, քանի որ այն գիտականորեն հիմնավորված ուսուցման մեթոդ է։ Սա մաթեմատիկա է, թե ուղեղի մարզում։ Թերևս կուզենայի ասել երկուսն էլ, բայց իրականում գլխուղեղի մարզում է։